Մեր ապագա կյանքն արարողը երիտասարդներն են։ Նուշիկ Վարսեղյանի կենարար հաղորդումն է Արցախի հանրային ռադիոյի եթերում։ Բարև հարգելի ռադիոլուսողներ, եթերում կենարար երիտասարդական հաղորդաշարն է, տաղավարում Նուշիկ Վարսեղյանը։ Այսօրվա իմ հյուրը Սայաթ Նովայի անվան երաժշտական ուսումնարանի 4-րդ կուրսի ուսանողուհի Արևիկ Բախշյանն է, թեման՝ նրաստեղծ ընտանիք, պատերազմ և երաժշտություն։ Արևս, չգիտեի, որ այդքան լավ ես երգում, մտնելով դռնից ներս և նայելով աղջկան, ասաց հայրը։ Հենց այսթան գնահատականը տարիներ առաջ Արևիկի համար դարձավ երաժշտական արվեստ տանող առաջին աստիճանը։ Արևիկ Բախշյանը տատիկի խորհրդով Հադրութի շրջանի Հակակու գյուղից սկսեց հաճախել հարևան տող գյուղի արվեստի դպրոց։ Տատիկը ևս երգում է, Թորնուհին համոզված է, որ երգի հանդեպ սերը ժառանգել է հենց նրանից։ Տարիներն ապացուցեցին, որ երգը Հադրութեցի աղջկա համար բարձր ապուրանք չէր։ Ուսման տարիներին աշխատասիրությամբ ու կարգապահությամբ փայլող Արևիկը դպրոցն ավարտելուց հետո ընդունվեց Ստեփանակերտի Սայաթ Նովայի անվան երաժշտական ուսումնարան։ Մինչև պատերազմը Արևը հաճախ էր լինում տողի արվեստի դպրոցում, բայց արդեն այլ կարգավիճակով, որպես դասատու մտնում էր դպրոց, որտեղ ժամանակին ինքն է սովորել։ Ընկեր Մարատը, ով Արևին դասավանդել էր տողի արվեստի դպրոցում, շարունակեց դասավանդել նաև ուսումնարանում, և ինչպես երգչուհին է նշում, դասատուն նրանց համար նաև ընկեր էր։ Լսենք Արևի կատարումը ընկեր Մարատի, Մարատ Հարությունյանի նվագակցությամբ։ Չի կարող ընտանեկան օջախ համարվել, քանի դեռ նրանում սնունդ ու կրակ չկա, ինչպես մարմնի, այնպես էլ հոգու համար, գրել է Մարգարետ Ֆուլերը։ Արևիկ Բախշյանը 44 օր սպասում էր պատերազմից իր նշանածի, այժմ արդեն ամուսնու վերադարձին։ Պատերազմի ընթացքում երկուսն էլ անտուն մնացին, որոշեցին ստեղծել նորը, իրենցը։ Սիրած տղայի վերադառնալուն պես նրանք ընտանիք կազմեցին։
Մենք այսպես չենք պլանավորել մեր հարսանիքը, սպասում ենք, որ ամռանը պետք է մեծ շուկով հարսանիք անեինք, հարսի զգես թաքնեի, դա իմ երազանքներ, երազում ենք, որ պետք է գնանք Շուշի Սուրբ Ղազանչեցոց եկեղեցով ամուսնանայինք, բայց այս իրավիճակից ելնելով այսքան զոհեր ունենալուց հետո մենք հետ կանգնեցինք մեր որոշումից և որոշեցինք այսպիսի հասարակ ձևով ամուսնանալ, ճիշտ ասած, կարևոր չէ թե ինչ ձև ես ամուսնանում, կարևորը երջանիկ լինես և քո սիրած մարդու հետ լինես։ Վերադարձանք Արցախ, որովհետև հողը ձգում էր։ Երկուս էլ Հադրութի շրջանից էինք, ես Հակակու գյուղից էի, իսկ ամուսինս Տող գյուղից։ Երկուս էլ կորցրեցինք մեր տուն տեղը և որոշեցինք հիմա ստեղծել մերը միասին։ Նորաստեղծ ընտանիքը պատրաստ է նաև լուծել իր ֆինանսական անկախության խնդիրները։ Արցախի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության միջնորդությամբ մասնակիորեն լուծվել է ներքին տեղահանված մասնագետների աշխատանքի խնդիրը։ Մինչև պատերազմը դասավանդում էի Տողի արվեստի դպրոցում որպես վոկալ բաժնի ուսուցչուհի։ Պատերազմից հետո մասնաճյուղը բացվեց Այգեստանի, Խնածախի և մի շարք գյուղերում։ Հիմա ես դասավանդում եմ Այգեստանում և Խնածախի դպրոցում։ Յուրաքանչյուր դժվարություն հնարավոր է հաղթահարել, եթե ցանկությունն ու կամքը մեծ են։ Նորաստեղծ ընտանիքը հաղթահարելով բոլոր պատնեշները այսօր ապրում է իր հողում, Արցախում։ Երբ վերադարձանք Արցախ, վախեր կային, դժվարը այն էր, որ վերադարձանք Արցախ, բայց չգնացինք մեր տուն, այլ մնացինք Ստեփանակերտում, բայց սա էլ մի հաղթանակ է, որ ունենք մի փոքրիկ հատված, որտեղ կարող ենք շնացնել, ապրել ու արարել Արցախ աշխարհում։ Պատերազմի օրերին մեր տղաները կանգնել են դիրքերում հանուն իրենց հայրենիքի, հանուն իրենց հայրերի և պապերի Թափածարյան։ Արցախյան առաջին պատերազմում նահատակվել էր նաև Արևիկ Բախշյանի ամուսնու Անդրանիկի հայրը։ Առաջին պատերազմի ժամանակ հայրս առաջին կարգի հաշմանդամ դարձավ, բայց բոլոր եղբայրներս, հոր եղբայրներս մասնակից էին պատերազմին, ունենք վիրավորներ, ունենք նաև անհայտ կորած եղբայր, որի մասի միջև հիմա լուրջ չունենք։ Պատերազմի ընթացքում Հադրութի շրջանի բնակիչները տեղահանվեցին։ Վերադառնալու մասին բոլորը երազում են, բայց բոլորը չէ, որ այսօր Արցախ վերադառնալու հնարավորություն ունեն։ Արևիկի հայրը Սպարտակ Բախշյանը, արցախյան առաջին պատերազմի վիրավորը, առողջական լուրջ խնդիրներ ունի, որն էլ խանգարում է նրա վերադարձը Արցախ։ Մեր ծնողները հիմա Երևանում են, ճիշտ ասած նրանք էլ ունեն ցանկություն վերադառնալու այստեղ, բայց նրանց համար ավելի ցավոտ է, որ վերադառնան Արցախ, բայց չգնան իրենց տուն, իրենց համար ավելի ցավոտ է։ Մի քանի օր առաջ համացանցում հայտնվեց Հակակու գյուղի լուսանկարներն ու տեսագրությունները։ Հոգեցում էր տեսնել հարազատ գյուղն ու հարազատ տունը Թշնամու կողմից սոցցանցում տեղադրված նյութերում, բայց միաժամանակ ուրախացան, որ տունը գոնե կանգուն է։ Ճիշտ ասած, պատերազմի ընթացքում լուրեր էինք լսում, որ Հադրութը տվեցին թուրքերին։ Մեր ընտանիքը բաժանվել էր երկու մասի, մի մասը մենք պնդում ենք, որ մեր տղաները անպարտ են և մենք կհաղթենք, իսկ մի մասը պնդում էր, որ պարտվում ենք, բայց մինչև հիմա էլ հույս ունենք, որ վերադառնալու ենք։ Անասելի ապրումներ ապրեցինք, մեզ համար շատ դժվար էր ընդունել այդ ամենը, որովհետև ծնվել ենք այնտեղ, դժվար էր համակերպել այդ որոշման հետ։ Ամենացավալին այն է, որ այդ հողի համար այսքան զոհ տվեցինք և կորցրեցինք այդքան տղաներ, բայց մեր հողը մեզ չմնաց։ Ուր է թե աղոտքները հնարավորինս շուտ հասնեին առաստված։ Պատերազմի ժամանակ ամեն օր գնում ենք եկեղեցի աղոթում մեր տղաների համար, հիմա էլ աղոթում ենք գերիների և անհայտ կորածների համար, որ վերադառնան իրենց տուն, որովհետև իրենց սպասողներ ունեն։ Արևի և Անդրանիկի օրինակը թողվարակիչ լինի, դա Աստված, որ մեր բոլոր երիտասարդները բռնեն վերադարձի ճամփան, դա թերևս Արցախի վերածննդի միակ ուղին է։ Երիտասարդներին կասեմ, որ ընտանիք կազմեն, շատ բալիկներ ունենան, որպեսզի Արցախ աշխարհը նորից սկսի ապրել, նորից ոտքի կանգնենք, մենք իրավունք չունենք հուսահատվելու, կոտրվելու, քանզի պետք է ապրենք նաև մեր զոհված եղբայրների փոխարեն, և նրանցի շատակը պետք է միշտ վառ պահենք։ Արցախ աշխարհի մաղթումը միշտ կանգուն մնա։ Արցախ, Արցախ, լույսը սիրի։
Ավարտվեց կենարար երիտասարդական հաղորդաշարի հերթական թողարկումը։ Այսօրվա իմ հյուրը Ստեփանակերտի ՍԱԷՏ Նովայի անվան երաժշտական ուսումնարանի 4-րդ կուրսի ուսանողուհի Արևիկ Բախշյանն էր։ Մեզ կարող եք լսել ամեն հինգշաբթի FM 102 և 3 հաճախականությամբ Արցախի հանրային ռադիոյի եթերում, ինչպես նաև կարող եք հետևել YouTube-յան և Facebook-յան հարթակներում։ Ստուդիայում աշխատում էր Նուշիկ Բարսեղյանը, ռեժիսորական վահանակի մոտ Պարուհի Հարությունյանն էր։ Մինչ նոր հանդիպում։